Հեշտությամբ եւ էժանագին թմրանյութ պատրաստելու մոլուցքը թմրամոլներին ստիպում է դիմել տարբեր միջոցների։ Խոսքը մասնավորապես բենզինով եւ այլ քիմիական միացություններով պատրաստվող թմրամիջոցների մասին է, որոնց այսպես ասած արտադրությունը հիմնականում կազմակերպվում է բնակարաններում, նկուղներում, այլ խոսքով ծածկի տակ, բայց պատահում են հնարամիտներ, որոնք թմրալաբորատորիան տեղափոխում են աշկից հեռու, օրինակ բնության գիրկը, բայց ոստիկաններն էլ այդ մահաբեր քիմիայի դեմ պայքարում օգտագործում են հնարամիտ միջոցներ։ Դրա վկայությունն էր մայիսի 16-ին ոստիկանության արմավիրի բաժնի աշխատակիցների բացահայտած թմրամոլության դեպքը։ Ոստիկաններն օպերատիվ տվյալներ ունեին, որ ալբանդյան գյուղի բնակիչ Անուշ Ավան Գևորքյանը թմրանյութ է պատրաստում Մուրոյի գոր կոչվող դաշտում։ Ոստիկանները նրան թմրանյութով հանդերձ բռնելու համար հայտնվեցին հարակից հողատարածքում։ Ու երբ Անուշ Ավան Գևորքյանը պատրաստվում էր ներարկվել, ոստիկանները նրան բռնեցին ու բերմայի ենթարկեցին ոստիկանություն։ Հարցին, թե ինչու էր տեղափոխվել բարիս բուն իմաստով բաց դաշտ, Գևորքյանը պատասխանեց. Դու չենք անում, որ մեր նախարարը չիմանային, չիմանան դե սպանովի օգտագործ։ Հավելենք, որ Անուշ Ավան Գևորքյանին բռնելու պահին նրա կողքին էին նաև երկու համագյուղացի, որոնք իրենց փնդման որևէ կապ չունեն թմրամոլության հետ։ Այս և այլ հարցականների պատասխանն անշուշտ կտա քննությունը։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մայիսի 21-ից 22-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է գողության 13 դեպք, բացահայտվել է 5-ը։ Մարմնական վնասվածք հասցնելու 20 դեպքից բացահայտվել է 16-ը, իսկ քարտախության 6 և խուլիգանության 5 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 3, գողության 2, կողոպուտի և խարդախության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 4 պատահար։ Մայիսի 19-ին ժամը 12:40-ին Lexus Magnis-ի ավտոմեքենան Արցախի փողոցում վրայերթի է ընթարկել մի տղամարդու և 5 ամի աղջկա, որոնք մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց, կատարվում է քննություն։ Մայիսի 21-ին ժամը 14:30-ի սահմաններում BMW Magnis-ի ավտոմեքենան Երևան-Տավուշ ավտոճանապարհի 147-րդ կիլոմետրին Ազատամուտ գյուղի ճանապարհին դուրս է եկել երթևեկելի գոտուց, հարվածել մայթեզրի ծառերին և շրջվել։ Վթարի հետևանքով վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Իջևանի բժշկական կենտրոն, իսկ ուղևորը 29-ամյա Նինել Սարգսյանը հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին մահացել է, կատարվում է քննություն։ Մայիսի 21-ին ժամը 01:40-ի սահմաններում BMW Magnis-ի ավտոմեքենան Երևանի Սեբաստիա փողոցում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել հաստաբուն ծառին, որից հետո կանգառին նստարանին։ Վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Մալացիա բժշկական կենտրոն, կատարվում է քննություն։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի անչափահասների գործերով բաժանմունքի աշխատակիցները պարզել են օրեր առաջ համացանցում հայտնված սկանդալային տեսանյութի մասնակիցներին։ Համար 102 դպրոցի աշակերտուհիները ոստիկանության բաժնում հայտնեցին, որ հայհոյախառն վեճը տեղի է ունեցել մոտ 1 տարի առաջ դպրոցի բակում դասերից հետո։ Դասերից հետո ես դուրս եմ եկել, մենք անտեղ իրաքրոջ հետ այնեղել, ես իրաքրոջ հետ նորմալ խոսացել եմ, դրանից հետո Միլենան եկել ինձ հրել է, այդպես կրել առաջացնեմ։ Չգիտեմ Քրիստինային ինչ ասացին կողոց, ինչ ասին, Քրիստինը ոգևորվեց, սկսեց տենց կոպիտ խոսալ, հայերենք տվեց, սկսեցի ես իրեն ասել։ Դե եթե ասենք ես մի քիչ չբորբոքվե, իրեն ավելով բաներ չասե, ինքը տենց ինձ չվիրավորե, եւ կրիվ չլինի։ Ես էլ եմ փոշմանը, ինձ էլ դուր չի գալի, ես իմի լավ մտածում հասկանում, ես սխալ եմ արարորդ։ Համացանցում հնչողություն ստացած միջադեպը համակողմանի ուսումնասիրվում է իրավապահ մարմինների կողմից, կատարվածին առավել մանրամասն կանադառնանք առաջիկայում։ Հանրապետության դպրոցներում մայիսի 25-ին կհնչի վերջին զանգը։ Այս ավանդական տոնը միայն դպրոցականներին է չէ, այն բոլորին է, ուրեմն և բոլորով պետք է անենք առավելագույնը, որպեսզի որևէ դիպված կամ դժբախտ պատահար շրջանավարտի մասնակցությամբ չմթակնի օրվա տոնականությունը։ Ոստիկանությունը այդ օրը ողջ ծավալով իրականացնելու է հասարակական կարգի ապահովման ուղղված իր գործառույթներն ու շատ խիստ է լինելու համակեցության կանոնների և օրինականության խախտման ցանկացած դրսևորման հանդեպ։ Ոստիկանության խստությունը ոմանց կարող է նույնիսկ անհարկի թվալ, բայց մենք այլ կարծիքի ենք, ավելի լավ է մեզ քննադատեն խստության համար, քան սթափվենք, երբ դժբախտությունն արդեն պատահած կլինի։
Նպատակը մեկն է՝ համատեղ, համակարգված, միահամուռ ապահովել վերջին զանգի հանդիսությունների անխափան ընթացքը, մասնակիցների անվտանգությունը, պատշաճ կարգ ու կանոնը դպրոցներում ու դպրոցամերձ տարածքներում, փողոցներում, հրապարակներում, զբոսայգիներում, ամենուր, որտեղ իրենց տոնը նշելու են երեխաները։ Մենք արդեն մի քանի օր է ոստիկանության պետի հանձնարարությամբ շրջում ենք բոլոր դպրոցներում, հանդիպում ենք տնորենների հետ, հանդիպում ենք մանկավարժների, ծնողների, ինչպես նաև շրջանավարտների հետ։ Նախազգուշացնում ենք բոլորին, թե չափահաս, թե անչափահաս անձանց, որ յուրաքանչյուր հակահասարակական արարք խստիվ պատժվելու է օրենքի շրջանակներում։ Միևնույն ժամանակ հարկ ենք համարում մեկ անգամ ևս կոչանել մեծահասակներին, մանկավարժներին ու հատկապես ծնողներին, ուշադիր եղեք երեխաների հանդեպ, ձեռնպահ մնացեք նրանց ավտոմեքենա վստահելուց, զերծ պահեք ոգելից խմիչքների օգտագործումից, կանխեք ցանկացած լարվածություն ու միջադեպ տաքարյուն անչափահասների միջև։ Ոստիկանության ճանապարհապարեկային ծառայությունը մայիսի 25-ին առանձնակի խստություն է ցուցաբերելու ոգելից խմիչք օգտագործած և վարորդական իրավունք չունեցող, ճանապարհային երթևեկությունը անհարկի խցանող, ճանապարհներին բնականոն երթևեկությունը խոչընդոտող անձանց ու վարորդների նկատմամբ։ Սիրելի դպրոցականներ, շնորհավորում ենք ձեզ վերջին զանգի անմոռանալի տոնի արդիվ, մաղթում ենք հույս, հավատ, սեր ձեր բոլոր ձեռնարկումներում։